Սենակիս ռայոն սոպել խորշիս մոսախլեոպա դախմարեպաս իտխոս բոլո էրդիտվիս գարմավլովաշի ադգիլոբրիվ եպսմ գլեպմա որմոց դաց զմետի մսխույլ խեպաղա պիրուտկի դա ուգլիճա։ Ասև է զիանի միատգա մետխեոբիս պերմեորնեոպաս Սենակիս գամգեոպիսատիս ծերիլովիտ, ջերարմի ու մարդանց տումցա, Սենակիս գամգեոպա ուկ է դղեի դան շեեցնեպա մոնադիր էթաչ գուպեպիս գամոգոպաս սոպլիս դասախմար է պլատ։ Ադկարդի արդեմի չանատրան Հոտա այս վալիր վալադամ չեմա։ Սակոնելիս խուլ պեխած պիրուտք էբի, ռոմելիս գլեբի գույ խոցած, գույ ճամս, խոտաս չյեն արվարդ խուրատգեպա արգուակս, չյեն խելուսուբրելիս գան իստրոմ, կարեմոն դացի մինիստրի Իմիտ որոմ թելի խամե խրովաշի արյամ գլեբի։ Պեխիտ էրդի կացիրով գայուվ լիսկաշի մագաս էշինի այուկ իսետ իմ գմարով բական։ Հովել բիլիկզի արիս միսի նագվալևի։ Ոտա բարդլա ախլա թու գամոգով է միղա չվեն միվաս սավլիտ։ Վելոդ է բիտ գարեմուս դացույդան սպեսիալուր լիցենզիած, ռիչեմ դետաղաց դա այդեպա խելշեգուլեպա մոնադիրետակ ավշիրթան, դա ռատպամուդա ովելիվ է ես